որտեվ նախորդ օրը ես չեմ հիշում դա երկուշաբթի էր, թե երեքշաբթի էր Տիկին Ավանեսյան, երբ որ ես գնում էի հոգեկան առողջության ազգային երեքշաբթի, ազգային հոգեկան առողջության պաշտպանության ազգային կենտրոն։ Մի մասնաշենքի բացմանը ճանապարհին անցնում էին բնականաբար Էրեբունի թանգարան, Էրեբունի զանգված եւ Նուբարաշեն քրեակատարողական հիմնարկ պարփակված հատվածով, որտեղ հազարամյակներ ի վեր ավտոշուկան է Հայաստանի, եւ ես անցնում էի եւ նայում էի պատուհանից եւ տեսնում էի, որ այնտեղ էլի նույն այն վիճակները, ինչ վիճակներ է, ավտոյի չօգտագործվող բանդաժներ, վրան ժանգոտած խողովակներ, վրայից 5 կոշիկ, կողքը ասենք ենթադրենք ծխախոտի ծխուկներ, այնտեղ ինչ որ արագ սնունդ, բորդյուրին նստած մարդիկ, ովքեր այդ արագ սնունդը տենց այդտեղ օգտագործում են, սենց ինչ որ մի վիճակ, ու ես էլի այդ այն վիճակներից ա, որ 7 տարի է մենք անընդհատ այդ թեմային ասում ենք, բայց սենց ոնց կլինի, բայց սենց չի լինի, բայց սենց ոնց կլինի, ու ես մտածում եմ, որ տեսեք, ես ինքս գիտեմ, որ կոնկրետ այդ հարցով ինչքան հաճախ եմ այդ հարցը բարձրացրել։ Եվ իմ մոտ հարց է առաջանում, ինչի մենք ոչ մի կերպ այդ հարցը չենք կարողանում լուծել, ու հաշվի առնելով նաև, որ այսօր ըստ էության հեղափոխության դե յուրե 7-րդ տարեդարձն է, ես հիմա այս ընթացքում այդ դրա կապակցությամբ հետևյալը գրեցի, որովհետև այդ մի ժամանակ, այն ժամանակ էր մեզ թվում, թե հեղափոխություն անելն է դժվար։ Իրականում հիմա հետահայաց, որ նայում ենք, հեղափոխություն անելը ամենահեշտն է, փոփոխություն անելն է դժվար։ Որովհետև հեղափոխության համար կարաս կոնսոլիդանաս, ենթադրենք մի շաբաթվա, մի ամսվա, լավ 3 ամսվա մեջ, իսկ փոփոխությունը դա հետևողական գործողությունների շարք է։